2016-ի ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերն Արցախի Թալիշ գյուղը հայտնվել է ադրբեջանական ագրեսիայի թիրախում։ Հրետակոծության պայմաններում ադրբեջանցի դիվերսանտները մտել են գյուղ և դաժանաբար սպանել 3 խաղաղ բնակչի՝ Վալերա, Ռազմելա և Մարուսիա Խալափյաններին խոշտանգել են տանը։ Հերն աստիպել, որ երեխեքին փրկի, մենք մեզ հետո։ Հետոն էլ իրենք դարել են այդպես դաժան զոհ։ Նկարահանումների պահին անմեղ զոհերի որդին Գագիկ Խալափյանը գյուղում չէր։ Ծնողների մահվան տարելիցի կապակցությամբ մեկնել էր Երևան հարազատներին տեղափոխելու համար։ Լևոն Ապրեսյանի խոսքով հենց Գագիկի օրինակը վկայում է, որ Թալիշը կապրի։ Իր նպատակը նորից գյուղ վերադառնալը, նորից վերաբնակվել Իրաստանը։ Ապրիլյան պատերազմից հետո Թալիշն Արցախի ամենամեծ շինհարթակն է։ Արցախի կառավարության և Հայաստան համահայկական հիմնադրամի ջանքերով գյուղում ստեղծվում են ապրելու համար նոր պայմաններ։ 30 տուն պատրաստ է, եւս 13-ում շինարարությունը շարունակվում է։ Համայնքային կենտրոն, դպրոց, մանկապարտեզ, հանդիսությունների սրահ համապատասխանում է գործող չափանիշներին, քանի որ սահմանամերձ գոտում են գտնվում ունեն նաև ապաստարաններ։ Նոր ուսումնական տարում Թալիշի աշակերտները նոր դպրոց կհաճախեն, նրանց գյուղում արդեն սպասում են։ Խալափ Խալափյանն արտերկրում ամուսնացելու որոշել է հաստատվել ծննդավայրում, ուզում է զբաղվել հողագործությամբ։ Գործնել իրար հետ կանենք, ամեն ինչն էլ 4 ախպեր ենք, գյուղում որ ապրենք, մենք շատ էլ լավ կապրենք գյուղում։ Խալափյանների նորաստեղծ ընտանիքը հուսով է, որ Թալիշում նաև իրենք բնակարան կունենան։ Առայժմ ապրում են բարեկամի տանը, բայց չեն հարմարվում առանց հարևանների։ Ռուսաստանում ծնված նորահարցն անձամբ է համոզվել, Թալիշում անվտանգ է։ Իրանք որ տնան, որ ես լավ եմ, դուխս կոտրաչի, տենց ուրախ ոնց եկել եմ, տենց ուրախ էլ մնացել եմ, տենց էլ հաստատ իրանք գալու են, հաստատ։ Մեր հայատները սիրուն սարքելու ենք, լանդշաֆտի դիզայն սարքելու ենք, ծառերը աճացնելու ենք, սաղ բերք հավաքել եմ ու հյուրասիր եմ մեր տուն գան, իրանց Թալիշի խողի բերքը ուտեն։ Նարեկ Սահակյան, Մերուժան Մարտիրոսյան, Լուրեր, Արցախ։